Ողջույն սիրելիներս, այսօր մենք խոսելու ենք պենտոզ-ֆոսֆատային ուղու մասին եւ պենտոզ-ֆոսֆատային ուղին կոչվում է մոնոհեքսոզային ուղի կամ ֆոսֆոգլուկանատային ուղի։ Խոսելու ենք թե ինչով է պենտոզ-ֆոսֆատային ուղին կապված գլիկոլիզի գործընթացի հետ։ Ձեր էկրանի վրա գլյուկոզ 6 ֆոսֆատը, որը միջանկյալ product է հանդիսանում գլիկոլիզի, եւ գլյուկոզ 6 ֆոսֆատից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ։ Գլյուկոզ 6 ֆոսֆատը փոխակերպվում է ռիբոզ 5 ֆոսֆատի եւ այս փոխակերպման ընթացքում առաջանում են NADPH։ NADPH-ը շատ կարեւոր է հատկապես ճարպատությունների կենսասինթեզի համար։ Ասեմ նաև, որ ռիբոզ 5 ֆոսֆատն էլ շատ կարևոր է նուկլեոտիդների սինթեզի համար։ Սա պենտոզ-ֆոսֆատային ուղու օքսիդատիվ փուլն է, սակայն գոյություն ունի նաև ոչ օքսիդատիվ փուլ, որի մասին մենք խոսենք։ Պենտոզ-ֆոսֆատային ուղու ոչ օքսիդատիվ փուլն է գլյուկոզ 6 ֆոսֆատը։ Օքսիդանում է առաջացնելով ֆոսֆոգլուկոնոդելտալակտոն, որն իր հերթին հիդրոլիզվում է առաջացնելով 6 ֆոսֆոգլուկոնատ։ Գլյուկոզ 6 ֆոսֆատի օքսիդացումը զուգորդվում է NADPH-ի արտադրությամբ, այնուհետև 6 ֆոսֆոգլուկոնատը վեր է ածվում ռիբուլոզ 5 ֆոսֆատի, այնուհետև ռիբոզ 5 ֆոսֆատի։ Ահա ռիբոզ 5 ֆոսֆատը։ Ռիբոզ 5 ֆոսֆատից առաջանում է ֆրուկտոզ 6 ֆոսֆատ։ Եվ ահա այս գործընթացը իրենից ներկայացնում է պենտոզ-ֆոսֆատային ուղու ոչ օքսիդատիվ փուլը, կամ ասում ենք նաև ոչ օքսիդատիվ ուղի։ Պենտոզ-ֆոսֆատային ուղու օքսիդատիվ փուլն է պատկերված ձեր էկրանի վրա, երբ որ գլյուկոզ 6 ֆոսֆատից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ։ Այս փոխակերպման ընթացքում կրկնում եմ, առաջանում են NADPH։ Ռիբոզ 5 ֆոսֆատից առաջանում է ֆոսֆորիբոզիլ պիրոֆոսֆատ PRPP, որից առաջանում է նուկլեոտիդներ, այսինքն PRPP-ն կարևոր է նուկլեոտիդների կենսասինթեզի համար, հետևաբար DNA-ի եւ RNA-ի ռեպլիկացիայի process-ում շատ առանցքային դեր ունի։ Գլյուկոզ 6 ֆոսֆատը փոխակերպվում է 6 ֆոսֆոգլուկոնոբետալակտոնի։ Այս ընթացքում NADPH-ը վերականգնվում է մինչև NADPH։ Ասեմ, որ գործընթացը դարձելի է եւ կարող է 6 ֆոսֆոգլուկոնոբետալակտոնը կրկին վերափոխվել գլյուկոզով 6 ֆոսֆատի, եւ այս ռեակցիան կատալիզվում է գլյուկոզ 6 ֆոսֆատ դեհիդրոգենազ ферմենտով։ 6 ֆոսֆոգլուկոնոբետալակտոնը վերափոխվում է 6 ֆոսֆոգլուկոնատի, եւ այս գործընթացը իրենից ներկայացնում է հիդրոլիզի ռեակցիա։ Բնականաբար ջրի մոլեկուլի առկայությունը կարևոր է, եւ եւս դարձելի է, նշանակում է 6 ֆոսֆոգլուկոնատը կարող է վերափոխվել 6 ֆոսֆոգլուկոնոբետալակտոնի։ Ռեակցիան կատալիզվում է գլյուկոնոլակտոնազով։ 6 ֆոսֆոգլուկոնատը դառնում է ռիբուլոզ 5 ֆոսֆատ եւ NADPH-ը վերականգնվում է միջև NADPH։ Այս ռեակցիան դարձելի է եւ կատալիզվում է 6 ֆոսֆոգլուկոնատ դեհիդրոգենազ ферմենտով։ Ռիբուլոզ 5 ֆոսֆատը կարող է վերափոխվել ռիբոզ 5 ֆոսֆատի։ Այս ռեակցիան եւս դարձելի է եւ կատալիզվում է ֆոսֆոպենտոզ իզոմերազով։ 6 ֆոսֆոգլուկոնատից ռիբուլոզ 5 ֆոսֆատի առաջացման ժամանակ անջատվում է ածխաթթու գազ։ Այժմ տեսնենք, թե ինչպես է կարգավորվում պենտոզ-ֆոսֆատային ուղին։ Նշեցի, որ դեհիդրոգենազ ферմենտները շատ կարևոր դեր ունեն։ Դեհիդրոգենազ ферմենտների ակտիվությունը խթանվում է, երբ որ NADPH+-ի կոնցենտրացիան մեծ է բջում։ Եվ արգելակվում է, երբ որ բջում մեծ է NADPH-ի կոնցենտրացիան։
մեկ անգամ եւս կրկնենք օքսիդատիվ ուղին, գլյուկոզ 6 ֆոսֆատից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ։ Այս փոխակերպման ընթացքում առաջանում են NADPH։ Ֆրուկտոզ 6 ֆոսֆատը կարող է առաջանալ ռիբոզ 5 ֆոսֆատից։ Եվ այս ուղին կոչվում է ոչ օքսիդատիվ ուղի։ Այն կատալիզվում է տրանսկետոլազ եւ տրանսալդոլազ ферментներով։ Օքսիդատիվ փուլը անդարձելի է։ Գլյուկոզից ռիբոզի փոխակերպման գործընթացը, որը ոչ օքսիդատիվ ուղին է, դարձելի է։ Տրանսալդոլազը եւ տրանսկետոլազը կատալիզում են ռեակցիան երկու ուղություններով։ Ռեակցիաների ուղղությունը կախված է սուբստրատից։ Օքսիդատիվ փուլում արտադրված ռիբոզը կարող է խթանել նուկլեոտիդների եւ կոենզիմների կենսասինթեզը։ Ինչպես դուք տեսնում եք, ռիբուլոզ 5 ֆոսֆատից կարող է առաջանալ ռիբոզ 5 ֆոսֆատ եւ քսիլոզ 5 ֆոսֆատ եւ հակառակը, քանի որ ռեակցիան դարձելի է։ Քսիլոզ 5 ֆոսֆատից կարող է առաջանալ սեդոհեպտուլոզ 7 ֆոսֆատ եւ հակառակը։ Ферменты транскетолазն է։ Սեդոհեպտուլոզ 7 ֆոսֆատից էրիթրոզ 4 ֆոսֆատ եւ ферменты տրանսալդոլազն է։ Եվ էրիթրոզից էրիթրոզ 4 ֆոսֆատից կարող առաջանալ ֆրուկտոզ 6 ֆոսֆատ եւ այս ռեակցիան կատալիզվում է տրանսկետոլազով։ Պենտոզ ֆոսֆատային ուղի ոչ օքսիդատիվ փուլ։ Ահա ձեր էկրանին դուք տեսնում եք 5 ածխածին պարունակող մոլեկուլներ։ Եկեք հաշվենք. 1, 2 եւ 3։ Ընդհանուր առմամբ 6 հատ 5 ածխածին պարունակող շաքարից առաջանում է 5 հատ 6 ածխածին պարունակող շաքար։ Խնդրեմ ուշադրություն դարձնել։ 6 հատից առաջանում է 5 հատ։ Գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատը, ֆոսֆատի 2 մոլեկուլները վերածվում են ֆրուկտոզ 6 ֆոսֆատի։ Գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատը վերածվում է դիհիդրոքսիացետոն ֆոսֆատի եւ այս մոլեկուլները փոխադրելով առաջացնում են ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատ։ Ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատ այնուհետեւ վերածվում է ֆրուկտոզ 6 ֆոսֆատի եւ այս փոխակերպումը գլյուկոնեոգենեզի երկրորդ ռեակցիան է։ Ֆրուկտոզ 6 ֆոսֆատը կարող է մտնել գլիկոլիզ կամ վերածվել գլյուկոզ 6 ֆոսֆատի սկիզբ տալով պենտոզ ֆոսֆատային ուղու նոր ցիկլին։ Ինչպես դուք տեսնում եք, մենք ունենք կարմիր գույնով են ներկված 5 ածխածին պարունակող մոլեկուլները, 1, 2, 3, ունենք 3 հատ 5 ածխածին պարունակող մոլեկուլ։ Երբ որ ռեակցիան կրկնակի անգամ տեղի է ունենում, մենք ունենում ենք 1, 2, 3, 4, 5, 6, 6 հատ 5 ածխածին պարունակող մոլեկուլներ։ Վեց հատ 5 ածխածին մոլեկուլներից առաջանում է 1, 2, 3, 4, 5, 5 հատ 6 ածխածին պարունակող մոլեկուլներ։ Այսպիսով ֆրուկտոզ 6 ֆոսֆատը առաջանում է ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատից։ Այս ռեակցիան կատալիզվում է ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատազով։ Գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատից եւ դիհիդրոքսիացետոն ֆոսֆատից կարող է առաջանալ ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատ։ Գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատը կարող է փոխակերպվել դիհիդրոքսիացետոն ֆոսֆատի։ Այս ռեակցիան կատալիզվում է տրիոզ ֆոսֆատ իզոմերազով։ Առաջացած ֆրուկտոզ 6 ֆոսֆատից կարող է առաջանալ գլյուկոզ 6 ֆոսֆատ։ Եվ ստացվում է, որ գլյուկոզ 6 ֆոսֆատից նորից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ
եւ պենտոզ-ֆոսֆատային ցիկլի օքսիդատիվ ուղին եւ պենտոզ-ֆոսֆատային ցիկլի ոչ օքսիդատիվ ուղին նորից կրկնվում է։ Այսինքն, մենք ունենում ենք պենտոզ-ֆոսֆատային ուղու նոր ցիկլ։ Ռիբոզ 5 ֆոսֆատից առաջանում են նուկլեոտիդներ։ Եթե տեղի ունենում ոչ օքսիդատիվ փուլը, ռիբոզ 5 ֆոսֆատից առաջանում է ֆրուկտոզ 6 ֆոսֆատ, գլիկոլիզի գործընթացը շարունակվում է եւ արդյունքում սինթեզվում է ԱԵՎ։ Այժմ տեսնենք, թե տարբեր բջիջներում պենտոզ-ֆոսֆատային ցիկլը ինչ առանձնահատկություն ունի։ Էպիթելային բջիջները արագ բաժանվում են, եւ նրանց անհրաժեշտ է մեծ քանակությամբ նուկլեոտիդներ ԴՆԹ եւ ՌՆԹ սինթեզելու համար։ Հետևաբար, ռիբոզ 5 ֆոսֆատը արագորեն կսպառվի այս բջիջներում։ Օքսիդատիվ ուղին կխթանվի, միջդեռ ոչ օքսիդատիվը կընթանա հակառակ ուղությամբ։ Արդյունքում ավելի շատ կառաջանա ֆրուկտոզ 6 ֆոսֆատ։ Խնդրեմ։ Գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատից եւ հիդրոքսիացետոն ֆոսֆատից ձևավորվում է ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատ, այնուհետեւ ֆրուկտոզ 6 ֆոսֆատ եւ ֆրուկտոզ 6 ֆոսֆատից ու գլյուկոզ 6 ֆոսֆատից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ, որը բերում է PRPP սինթեզին, արդյունքում նուկլեոտիդների կեսասինթեզը խթանվում է։ Սա տեղի ունենում էպիթելային բջիջներում։ Ճարպային բջիջներում ճարպաթթուների սինթեզի համար անհրաժեշտ է մեծ քանակությամբ NADPH։ Հետևաբար ցիտոպլազմայում NADF+ բարձր կոնցենտրացիան խթանում է օքսիդատիվ եւ ոչ օքսիդատիվ ուղիները։ Գլյուկոզ 6 ֆոսֆատը արագորեն սպառվում է եւ ֆրուկտոզ 6 ֆոսֆատը սինթեզվում է ոչ օքսիդատիվ ուղու շնորհիվ։ Առաջացած ֆրուկտոզ 6 ֆոսֆատը վերափոխվում է գլյուկոզ 6 ֆոսֆատի։ Ահա ձեր էկրանի ուղինը NADPH-ի առաջացման գլյուկոզ 6 ֆոսֆատից, երբ որ գլյուկոզ 6 ֆոսֆատը փոխակերպվում է ռիբոզ 5 ֆոսֆատի։ Ուրեմն ֆրուկտոզ 6 ֆոսֆատից առաջանում է գլյուկոզ 6 ֆոսֆատ, այնուհետև մի շաք ռեակցիաների ընթացքում ձևավորվում է ռիբոզ 5 ֆոսֆատը, որից էլ առաջանում է ֆրուկտոզ 6 ֆոսֆատ ոչ օքսիդատիվ ուղու շնորհիվ։ Ցիկլը բազմակի անգամ կրկնվում է։ Սա տեղի ունենում ճարպային բջիջներում։ Լյարդի բջիջներում հեպատոցիտները կարիք ունեն մեծ քանակությամբ և NADPH-ի և ԱԵՖ-ի։ Այս բջիջները օգտագործում են պենտոզ-ֆոսֆատային ուղու օքսիդատիվ փուլը NADPH սինթեզելու համար։ Այնուհետև օգտագործում են ոչ օքսիդատիվ փուլը ֆրուկտոզ 6 ֆոսֆատը գլիկոլիզ վերադարձնելու և ԱԵՖ սինթեզելու համար։ Այսպիսով գլյուկոզ 6 ֆոսֆատի քայքայումը գլիկոլիզի ընթացքում և պենտոզ-ֆոսֆատային ուղին փող կապակցված են։ Խնդրեմ։ Ֆրուկտոզ 6 ֆոսֆատից առաջանում է ֆրուկտոզ 1,6 բիսֆոսֆատ, այնուհետև գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատ եւ դեհիդրոքսիացետոն ֆոսֆատ, գլիցերալդեհիդ 3 ֆոսֆատից առաջանում է ԱԵՆ։ Իսկ գլյուկոզ 6 ֆոսֆատից առաջանում է ռիբոզ 5 ֆոսֆատ, եւ եթե բջում սկսում է ֆրուկտոզ 6 ֆոսֆատի քանակները պակասել, այդ դեպքում ռիբոզ 5 ֆոսֆատից ոչ օքսիդատիվ ուղով սկսում է նորից սինթեզվել ֆրուկտոզ 6 ֆոսֆատ։ Մկանային բջիջներում բացակայում է պենտոզ-ֆոսֆատային ուղու օքսիդատիվ փուլը, եւ սա շատ կարեւոր առանձնահատկություն է, այսինքն NADPH-ի արտադրությունը նվազում է։ Շնորհակալ եմ ուշադրության համար, եթե ձեզ տեսանյութը դուր եկավ, խնդրում եմ սեղմել հավանել կոճակը եւ բաժանորդագրվել իմ YouTube-յան էջին։ Կհանդիպենք։